26 թվականի ապրիլի 26-ին, այնտեղ լինելու է մոտավորապես 7 տարի, 2032 թվականի օգոստոսի 3-ին առաջին մուտքը կկատարի եւ հետագայում արդեն մոտավորապես 7 տարի այնտեղ կգտնվի։ Սիրելի խոյեր, ձեզ համար շատ կարեւոր է լինելու։ Այստեղ մենք դիտարկում ենք ինչումն է կարեւորվում, ինչումն է այդ կարեւորություն տեղի ունենում։ Ձեզ համար շատ կարեւոր է լինելու, տեսեք, ձեր ինձ նախաձեռնությամբ կարող եք փոխել ձեր կյանքը, շատ կարևոր կլինեն ձեր հարևան, քույր, եղբայր, հնարավոր է այն նպատակները, որ դուք դրել եք ձեր հարազատների հետ կապված, որովհետև երրորդ տունն է ակտիվանալու, 11-րդ տունը դա ջրհոսն է, ջրհոսի տունն է դա, նոր պլաններ ապագայի հետ կապված, նորարարական մեթոդներով դուք պետք է փոխվեք, սիրելի խոյեր, ջրհոսներ, սիրելի երկվորյակներ, դուք էլ։ Հաջողությունը գալու է ձեզ ինտելեկտուալ դաշտում։ Հնարավոր է գումարներ վաստակեք ձերից նախաձեռնությամբ։ Մի մոռացեք ձեր ընկերներին, ձեր համախոհներին, ձեր հարևաններին, մտերիմներին։ Նրանք կօգնեն ձեր կյանքում առաջխաղացում ունենալու համար։ Այս տարի կարող եք գնել այն կարևոր իրը, որը կապված է նաև էլեկտրական այդ շարժիչները, դա մեքենաներն են, նոր մեթոդներ, նոր վայրեր այցելելու, նաև նոր գործունեություն ծավալելու այնպիսի վայրեր են, ինչպիսիքն են օդանավակայանները։ Կարող եք գնել, այո, ձեր երազանքի այդ թռչող սարքը, ինքնաթիռ, ուղղաթիռ կամ այցելել այնպիսի մի վայր, որտեղ ձեզ խանդավառությամբ կընդունեն, ձեր բոլոր պլանները ի կատար ածեք, սիրելի խոյեր։ Դուք ունեք 1-2 տարի, բայց իրականությունից չկտրվեք, ուշադիր եղեք ալկոհոլից։ Ես դեպքեր եմ նկատել, որ մարդիկ իրենց իրականությունից կտրվելու միջոցները փնտրում են ալկոհոլի եւ թմրանյութերի մեջ։ Հանեք վարդագույն ակնոցները, եղեք իրատեսական, միշտ շտապեք, բայց կայուն քայլերով։ Չեմ կարող խոյերի համար ասել դանդաղ, որովհետև նրանք շտապում են։ Միշտ շտապեք, գնացեք առաջ ձեր նպատակները իրականացնելու։ Ցուլերի համար շատ կարևոր է լինելու իրենց վարկանիշը, մասնագիտական հաջողություններ կունենան ցուլերը, եթե դիտարկում եմ։ Այդ հաջողությունը երբեմն կարող է գաղտնի պահել, սիրելի ցուլեր, մինչև այդ հաջողության այդպես բույրը զգաք, որ արդեն իսկ առաջին քայլը կատարել եք եւ հաջողության պտուղներն եք քաղում։ Ֆինանսական հաջողություններ կունենաք, սիրելի ցուլեր, ինտելեկտուալ աշխատանք կատարելու կամ այդ շրջանակներում ձեր գործունեությունը իրականացնելու համար անսպասելի կարող են մասնագիտական հաջողություններ լինել, մասնագիտական հաջողությունները կարող են լինել համացանցում, քանի որ ջրհոսի կենդանակերպն է։